Քանի որ ձեր նկատմամբ եւս հա մանգործի հարցը այս մասով քննարկել ենք։ Այսօր վարչական դատարանը արդեն կարելի ասել երկրորդ դատան է, Գարիկն Էլգալյան առաջինը։ Հիմա Բագրատի այսօր դատը պտրնի, բայց ոնց էր ասել բանը մեր ՀԿՑ-ի պետը, որ ասել գործը ջուր է։ Հիմա այս գործը ըստ ինչ ջուր է, ինչի համար։ Մի քանի օր առաջ հատուկ հնչական ծառայությունում առերեսում էր կատարվում ոստիկանության բարձրաշխան սպայի և մեր ծնողների, մեր մամաներից մեկի հետ։ Հարցով փաստորեն ամենաբարձրաշխան սպան, որը ղեկավարում էր այդ ամբողջ պրոցեսը 21 սեպտեմբերի, խոստացավ, որ որևէ ոստիկանի օրինական պահանջ չի եղել, այսինքն օրինական պահանջը բարձրաշխան սպան պետք է տար, ինչ որ միջոցով, թեկուզ բարձրաձայնելով, փաստորեն ասելա, որ ոչ մի օրինական պահանջ չի եղել, իսկ մեզ այս հարցով մեղադրում են 142 հոդվածով, որը իր մեջ ներառում է, որ ոստիկանի օրինական պահանջին չեն թարգվել, հասարակական կարգը խանգարել է։ Հիմա չեմ անում մեզ ինչի են կանչել ստե, ու մնացածներին ինչի համար պետք է կանչեն, եթե ոստիկանը ինքնախոստովանականով ասել է, որ տենց բան չի եղել։ Սպասենք ամենայն դեպս գործը դատարանում է, երևի սա էլ կհարցակննեն, թե որոշումը ինչ կլինի, արդեն թողնում ենք դատավորներին։ Հստակության երբ ձեզ բերման է ենթարկում, դա նշանակում է, որ ոստիկանի օրինական պահանջը չեք կատարում։ Այո։ Հենց այդ հիմքով եմ դատարանը քննելու այսօր ձեզ վարչական դուգակի ենթարկելու հարցը։ Ուրեմն ես ասեմ, մոտորապես դուք լավ գիտեք, որ 7-8 լրատվամիջոց կա, և մենք ծնողներս դեղ էինք, որևէ մի լրատվամիջոց ֆիքսելա, որ որևէ ոստիկան մեզ օրինական պահանջ է ներկայացրել։ Սաղը տեսակ, որ քոլերի տակ, ծառերի տակ բախկված, մի անգամուց հարձակվեցին ծնողների վրա, սկզբից հայր ծնողների, այնուհետև մամաների վրա, առևանգեցին, ես միշտ ասել եմ, նրանք առևանգել են, եթե ոստիկանները այդքան դուխ ունեն, այդքան համարձակ են, թող գնան հակառակ կողմից 10 զինվոր առևանգեն, բերեն մեր հայ 10 զինվորի հետ փոխանակեն։ Ես այդքան բան ասեմ, եթե այդքան հզոր են իրանք, այդքան ունակ են, այլ ոչ թե գան որդեգորից ծնողներին առևանգեն։ Նորից եմ ասել, ամոթ եմ ասել ու ասում եմ ամոթ ձեզ, ամոթ ձեր կերած կաթին, ամոթ այն ազգանն, որ գրված է ձեր անձնագրում, դուք հայ չեք, չեք եղել ու չեք էլ կարող լինել։ Սպասենք դատավարությանք ինչ կորոշեն, համենայն դեպս այսօր երկրորդ դատն է։ Ձեզ էլ է, չէ՞, վարչական դուգակի ենթարկելու մասին որոշում եկել, ձերը ինչ հիմքով է։ Ուրեմն նույն լրիվի դիսել, նույն հիմքով, նույնիսկ անունները, որ արտագրել են, այնքան անգրագետ են, դե բանը ասես չէ, են գերագույն, են մարդը, որ նստած ան, դե ասես չէ, մեզ գրագետ ոստիկան պետք չէ, այնքան անգրագետ են, չեմ անում հետո ա գրել։ Մի աղջիկ էլ է, փող գնդապետ է, գնդապետ է, Ֆիդանյանի հրահանգով որպես վստահելի անձնավորություն է գրել, ուղարկել, ուրեմն անուններն են շփոթում, միտեղ Վահիտ է գրած, միտեղ Գարեգին է գրած, չեմ անում էլի, ասինքն այնքան էլ հապճեպ արտագրել մեկը մյուսից, որ չեն էլ հասցրել, գոնե իրանց գրածը մի անգամ կարդան, սովորաբար որ մի բան գրում են, պետք է կարդան պարասխալները ուղի, այնքան հապճեպ մեկը մյուսին տպել են, ոնց են ասում, շպտպ անելով գրել, ուղարկել են, ամբողջը սխալ է, տեքստը սխալ է, նույն 142 հոդվածը ոստիկանի օրինական պահանջը չկատարելն ու հասարակական կարգը խանգարելը։ Հլանդել չեմ ասեմ, որ ինչ որ սվետաֆորների բանի ճանապարհներ բան են մեքենաներ երեք խանգարել, ինչ են կարել, ոնց են կարել, դա չեմ ասում։ Էսա մտնելու է դուք պատասխան։ Անպայման, մենք պետք է մեր ներկայությամբ, մենք պետք է մասնակցենք, բայց ինչի՞ մարենք, որ ծնողները ուշանում են, այս լրիվ իրավիճակը կբարձրանա։ Բարի 28-ին, երբ Նիկոլ Փաշինյանը Եռաբլուր այցելեց, կրկին զոհվածին ծառայողների ծնողները բոյկոտեցին և բողոքի ակցիա էին իրականացնում ըստեյության։ Ոստիկանության գործողությունները ինչպես կգնահատեք, կարմիր բերետավորները կարծես թե չէին երևում այնտեղ։ Գիտես, արդեն իրանք իրաց արածից երևի թե ամաչում են կամ վախում են, գիտեն, որ մենք ասել ենք, չէ, որ մենք միշտ հետևողական ենք լինելու, մենք ասել ենք, որ իր մուտքը Եռաբլուր, այդ մարդու մուտքը Եռաբլուր մեր տղաների համար չեն ուզում ուղակի,
չսպասված հյուրը ինքը մեր տղաների համար, մենք նորից եմ ասեմ, ծնողներով եւ խնկարկում ենք եւ իրաց տոնը շնորհավորել ենք, մեկս մյուսի տղաներին գնաց է շիրիմներին շնորհավորել ենք, ամեն ինչ որ մեզանից հասնում ենք արել ենք, բայց ինքը իրավունք ունի թեկուս 10 մետր հեռավորության վրա մեր տղաների նկարների նայելու, նա պիտի երես չունենա որ նայի, դե դրա համար էլ երևի Ելի ուզում էր, որ երևի թե ուզում էր, մոռացա ասեի, ուրեմն ասեմ, որ գիշերը մենք դիպուկահարներ ել հանդիպեցին, քաղաքացիական հագուստով, չեմ անեմ, ինչքան են վախենում մեզանից, անզեն մարդուց, ոնց կարող է երկրի գերագույն գլխավոր հրամանատարը վախենա, դիպուկահարներ քաղաքացիական հագուստով, մոտ 6-7 հոգի, ֆիքսել ենք մենք, մի մեքենայով բերել են, պայուսակները, ձեռները, դե զենքն էլ երևի մեջը, բայց ճիշտ ասած ես իջա ներքև, չկարացա ֆիքսեի դրանց, երևի ծառների տակ բախվել էին, որ հանկարծակի մեզանից որ է մեկը գնար, ինչ ասեմ, էլի հաշվի հարդարտենային։ Սրանցից ամեն ինչ սպասելի է, ոնց է, դիպուկահարը բերեմ են ինչի իմար, եթե հանկարծակի մոտենակ այդ մարդուն, որ մեզ վերացնեն, որովհետև հրամանատենց է տրված, երևի ամեն մեկ ինչ որ գումար ա վերցրել, դրել գրպան է եկել, էլի ես, ես սրիկաներ, ես ազգադավեր, ես չեմ անում։ Հիմա դատարանում եք հաստատի, որովհետև նաև դուգանվել եք, ասում են ոստիկանի օրինական պահանջին չեք ենթարկվել, ճիշտ ենք հասկացել։ Չենք դուգանվել, բայց հարցը դրան ա գնում, էլի մոտորապես 172 հոդվածը ասենց ասում, որ մինիմալ աշխատավարձի 50%-ի չափով դիտուգանեն։ Հիմա սպասենք, տենակ է դատարանը ինչ կորոշի, էլի տենակ է դատավորը ինչ կորոշի, ամենայն դեպքում սպասվում դատի։